Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնում այս շաբաթ տեղի ունեցավ «Ես և նա» ռոք օպերայի պրեմիերան Նարդոսի համանուն պատմվածքի հիման վրա։ Կոմպոզիտորը «Այաս» ռոք խմբի հիմնադիր և մենակատար Արթուր Միտինյանն է։ Դասական ստեղծագործությունը ներկայացվել է ժամանակակից մոտեցմամբ «Էպսիդոն» թատերախմբի կողմից։ Նախագծի իրականացման համար պահանջվել է 1 տարի։ «Ես և նա» արդեն հայաստանյան բեմում է։ Անցյալ տարի One Armenia կազմակերպությունը դրամաշնորհի մրցույթ էր հայտարարել՝ արվեստի որևէ ոլորտի դասական ստեղծագործություն ներկայացնել ժամանակակից մոտեցմամբ։ Դրամաշնորհը շահել է «Էպսիդոն» թատերախմբի «Ես և նա» ռոք օպերայի նախագիծը՝ 1 տարի և $10,000։ Նախագծի իրականացման համար այսպիսին էին պայմանները. Նախագիծը, երբ որ արդեն One Armenia կազմակերպությունը հայտարարել էր դրամաշնորը, որի նպատակն էր դասական ստեղծագործությունները հայկական ներկայացնել ժամանակակից մեկնաբանությամբ, մենք որոշեցինք երաժշտական թատրոնի դիմել և քննարկումների արդյունքում հանգեցինք ռոք օպերա ժանրին։ Նախ հետաքրքիր էր անդրադառնալ, էքսպերիմենտ էր, որովհետև ինքներս ծանոթ չէինք այդ ժանրին և երկրորդն էր Հայաստանում դա այդքան տարածում չուներ, և հուսով ենք, որ մեր աշխատանքը հանդեսատեսը կգնա։ Հայ իրականության մեջ գրեթե չհանդիպող երաժշտական այս ժանրին անդրադառնալը համարձակություն, ջանք ու երկարատև աշխատանք էր պահանջում։ Կոմպոզիտորը 80-ականներին ձևավորված «Այաս» ռոք օպերայի հիմնադիր և մենակատար Արթուր Միտինյանն է, որը Մոսկվայից ժամանել է ծրագրին մասնակցելու համար։ Դերասանների և երգիչների ոչ հեշտ ընտրությունից, ապա երկարատև փորձերից հետո հանդիսատեսին ներկայացվեց հայկական նոր ռոք օպերան։